Լուծում է դիսպետչերների հարցը, դիտենք տեսանյութը։ ԱՄՆ կոնգրեսի սենատը հաստատել է օրինագիծ, որը քաղաքացիական ավիացիայի դաշնային վարչությանը թույլ կտա ավելի շատ միջոցներ տրամադրել ավիադիսպետչերների աշխատավարձին հաղթահարելու համար երկրի օդանավակայաններում ավիաչվերթների հետաձգումը։ Փաստաթղթերի համաձայն տրանսպորտի նախարարությունը FAA-ին կարող է փոխանցել $253 միլիոն սեկվեստրի հետևանքները որոշակի չափով հարթելու համար։ Օրինագիծը ավելի մեծ ճկունությամբ է օշտում վարչությանը չծախսված ֆոնդերը ղեկավարելու հարցում և այդ գումարները 47,000 աշխատակիցների, այդ թվում 15,000 ավիադիսպետչերների աշխատավարձին ուղղելուն։ Նախատեսվում է, որ երկու շաբաթը մեկ օր նրանք հարկադիր պարապուրթի են ուղարկվելու։ Դա թույլ կտա աշխատաժամերի և վճարումների ծավալը կրճատել 10%, նաև կհանգեցներ չվերթների հետաձգումների։ Նախատեսվում էր նաև փակել 149 դիտաշտարակ շրջանային օդանավակայանների թվից։ Օրինագիծը միտված է այդ ամենը կանխելուն, այժմ այն պետք է հաստատի ներկայացուցիչների պալատը։ Սպիտակ տունը և Հանրապետական կուսակցությունը չեն կարողացել համաձայնեցնել բյուջեն ընթացիկ տարվա համար, որը ավարտվում էր սեպտեմբերի 30-ին, և կարող է բերել $85 միլիարդ պետական ծախսերի կրճատման։ Այս շաբաթ քիչ թվով անձնակազմի պատճառով խնդիրներ են ծագել Դալլասի, Լաս Վեգասի, Լոս Անջելեսի և այլ օդանավակայաններում։ Միայն երկու շաբթի հետաձգվել է 1200 թռիչք։ Մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին։ Այոց աշխարի իր քարե սրտում մի գյուղ արթնացավ Սյունյաց լեռներում, ուր բնության ծնած աղբյուրի ջուրն էր երգում հավերժ մեղեդի։ Տատնի բնության աղբյուրը ձեր ձեռքում։ Մալաթիա տոնավաճառի աշխատակիցները այսօր ապրիլի 26-ին գործադուլ են արել։ 4,000-ից ավելի քաղաքացիներ արդարացիորեն բարձրաձայնել են, որ տոնավաճառի ղեկավարությունը հանձինս տնորեն Ռադիկ Սարգսյանի մի իսկական տերոր է սկսել աշխատակիցների նկատմամբ։ Սարգսյանը ըստ ցուցարարների աշխատում է Սաշիկ Սարգսյանի հովանավորությամբ։ Տոնավաճառի աշխատակիցները չեն բացել իրենց կրպակները և պահանջում են տեղի համար վճարվող գումարի չափը վերանայել։ Աշխատակիցները նշել են, որ վարձավճարը չի ավելացել, պարզապես եթե նախկինում կարողանում էին դա վճարել, այժմ չեն կարողանում, քանի որ առևտուր չկա։ Գործադուլ անողներին լսելու է եկել նաև Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավար Դավիթ Օհանյանը, ով բանակցել է շուկայի ղեկավարության հետ։ Որոշում է կայացվել աշխատակիցներին հորդորել վերադառնալ աշխատանքի, շարունակել աշխատել, մինչև հարցը բարձրացնեն կառավարությունում, քննարկումներ անցկացնեն շահագրգիր կողմերի հետ։ Ապրիլի 24-ին ժամը 22:10 սահմաններում Լեռնային Ղարաբաղի Հադրութի շրջանի զորամասերից մեկում հայ-ադրբեջանական սահմանին կրակոցներ են հնչել, ինչի հետևանքով զինվոր է վիրավորվել։ Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի 98-րդ տարելիցի օրը հակառակորդ կողմը հերթական անգամ չզսպեց իր ագրեսիան և հիշեցնել տվեց իր մասին։ Հակառակորդի կողմից հրազենային վնասված ստացած զինվորը Լեռնային Ղարաբաղի Հադրութի զորամասերից մեկում շարքային ծառայող Արարատի մարզի Բերթիկ գյուղի բնակիչ 20-ամյա Իսրայել Թավերդյանն է։ Դեպքից հետո վիրավորված զինվորին անմիջապես տեղափոխել են հիվանդանոց։ Դեպքի կապակցությամբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակում հետաքննություն է իրականացվում պարզելու բոլոր հանգամանքները։ Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի ազգականները կրկին խնդիրների մեջ են հայտնվել։ Երեկ կեսգիշերին ոստիկանության Գյումրիի բաժին բերման է ենթարկվել Վարդան Ղուկասյանի եղբոր օրթիները, սակայն այս անգամ ոչ թե ԱՄԿ-հարուց սպանության գործի շրջանակներում, այլ թմրամոլության։ Ոստիկանության կազմակերպված հանցավարության դեմ պայքարի վարչությունը քրեական վարչության աշխատակիցների հետ համատեղ Մայակովսկի փողոցի Audi Magnish-ի մեքենայից, որի մեջ եղել է 5 մարդ, այդ թվում Կոլյա և Հովաննես Ղուկասյանները, թմրանյութ են հայտնաբերել։ Նրանց բերման են ենթարկել ոստիկանության Գյումրիի բաժին։ Տեղեկությունը հաստատել են ոստիկանությունից, հայտնելով կատարվում է հետաքննություն։ Նշենք, որ այսօրերին Գյումրիում են գտնվում Երևանի 6-րդ վարչության և քրեական վարչության աշխատակիցները, ովքեր խստացված ռեժիմով հսկողություն են իրականացնում կրիմինալի դեմ։
Մոսկվայի մարզի հոգեբուժարանում հրդեհ է բռնկվել, դիտենք տեսանյութը։ Մոսկվայի մարզում հրդեհ է բռնկվել հոգեբուժարանի հիվանդանոցում, ըստ ոստիկանության տվյալների հրդեհի զոհ է դարձել 38 մարդ։ Հարուցվել է քրեական գործ։ Ապրիլի 27-ը Մոսկվայի մարզում սկո օր է հայտարարված։ Մոսկվայի մարզի հոգեբուժական հիվանդանոցում հրդեհի բռնկման մասին տեղեկատվությունը ստացվել է տեղական ժամանակով ժամը 2:23-ին։ Այս պահին հայտնի է 38 զոհվածների մասին, հաղորդել են ներքին գործերի նախարարության Մոսկվայի մարզի գլխավոր վարչությունում։ Ընդամենը Դմիտրովի շրջանի Ռամենսկոյ ավանի թիվ 14 հիվանդանոցում եղել է 41 մարդ, նրանցից միայն 3-ն են փրկվել։ Արտակարգ իրավիճակների նախարարությունում չեն բացառել, որ հրդեհի այդքան ծանր հետևանքների հավանական պատճառը կարող էր դառնալ դրա մասին ուշ հայտնելը։ Ըստ իրավապահների, մարդկանց համար փրկվելու շանսերը գործնականում չեն եղել։ Հրդեհը սկսվել է, երբ նրանք քնած են եղել։ Նրանց մի մասը փորձել է փրկվել, բայց թունավորվել է այրման արգասիքներից, բունշենքը գրեթե ամբողջովին այրվել է։ Զովասների մեծ մասի մարմինները գտել են մահճակալների վրա։ Նախնական տվյալներով հրդեհի պատճառը կարող էր դառնալ հաղորդագծի կարճ միացումը։ Ներկայում Մոսկվայի մարզի հիվանդանոցում հրդեհը մարված է։ Այրման ընդհանուր մակերեսը կազմել է 420 քառակուսի մետր։ Հրդեհի հանգամանքների և պատճառների հետաքննությանը միացել է քննչական կոմիտեն։ Փարիզի դատարանը Բասկյան ձախ արմատական ETA կազմակերպության հրամանատարներից մեկին դատապարտել է ՑՄ ազատազրկման 2007 թվականին երկու իսպանացի ոստիկանի սպանության համար, այս մասին հայտնում է BBC-ն։ Դատարանի տվյալներով Միգել Կարերա Սարոբեն, որը հայտնի է ATA կեղծ անվամբ, իրավապահ մարմինների աշխատակիցներին սպանել էր նրանց ավտոմեքենայում։ Դեպքը տեղի էր ունեցել Ֆրանսիայի հարավարևմուտքում Իսպանիայի հետ սահմանի մոտ։ Ինչպես նշում են դատախազները, սպանվածը ոստիկանները անզեն են եղել։ Այլ մեղադրանքներով գրոհայինների ենթադրյալ կին հանցագիծը դատապարտվել է 28, իսկ ETA-ի ևս 1 անդամ 15 տարվա ազատազրկման։ ETA խմբավորումը, որը ստեղծվել է 1959 թվականին և հանդես է գալիս Բասկերի երկրի անկախացման օգտին, 2 տարի առաջ հայտարարել է զենքը վայր դնելու պատրաստակամության մասին։ Ճանապարհատրանսպորտային խոշոր պատահար է տեղի ունեցել Աֆղանստանի հարավում, որի հետևանքով զոհվել են ավտոբուսի առնվազն 30 ուղևորներ։ Associated Press-ի փոխանցմամբ ավտոբուսի վարորդը ժամանակին չի նկատել ճանապարհին այրվող մեծ բեռնատար ավտոմեքենան և բախվել է դրան Լաշկարագա քաղաքից 30 կիլոմետր հեռավորության վրա, որը Գիլմանդի նահանգի վարչական կենտրոնն է։ Ինչպես հայտնել է նահանգի կառավարության ներկայացուցիչ Օմար Զավակը, բեռնատարը ավելի վաղ հրկիզել էին Թալիբան շարժման զինյալները, որոնք էլ այն թողել էին ճանապարհի հենց մեջտեղում։ Նրա խոսքով զովասների թվում են տղամարդիկ, կանայք և երեխաներ։ Ավտոբուսում գտնվող ուղևորներից ևս 11-ը տարբեր աստիճանի ծանրության վերքեր են ստացել։ Մեքսիկայում ուսուցիչները հարձակվել են պետական շենքերի վրա, դիտենք տեսանյութը։ Ուսումնական հաստատությունների ուսուցիչները զինվելով փայտերով և քարերով Մեքսիկայի Չիլպանսինգո քաղաքում Գորերոյի նահանգի վարչական կենտրոնում հարձակվել են 3 հիմնական քաղաքական կուսակցությունների գրասենյակների վրա։ Տեղական իշխանությունների փոխանցմամբ սկզբում հարձակման է ենթարկվել ազգային գործողության կուսակցության ներկայացությունը, որտեղ բողոքի ելած ուսուցիչները կոտրել են ապակիները, տեխնիկան և այլ սարքավորումներ, այնուհետև մտել են դեմոկրատական հեղափոխության կուսակցության գրասենյակ, որտեղ բենզին են լցրել և հրդեհել։ Նույն ճակատագրին է արժանացել նաև իշխող սահմանադրական հեղափոխական կուսակցության գրասենյակը։ Ուսուցիչների դժգոհության պատճառը եղել է այն, որ նահանգի կոնգրեսը կրթության մասին տեղական օրենքի բարեփոխման նախագծին հավանություն է տվել առանց ճյուղի աշխատողների կարծիքը հաշվի առնելու։ Ավելի վաղ Գորերոյի նահանգի կրթության բնագավառի աշխատողները նույն այդ նպատակով հարձակվել էին հենց կոնգրեսի շենքի վրա։ Չիլպանսինգոյի քաղաքագլուխ Մարիո Մորենոն արդեն հայտարարել է, որ ի վիճակի չէ կանգնեցնել ուսուցիչների կողմից զանգվածային բողոքները և անկարգությունները, քանի որ ունի ընդամենը 400 ոստիկաններից բաղկացած ուժեր, մինչդեռ բողոքի ակցիաներին և ավերումներին մասնակցում է ավելի քան 2000 մարդ։ Միացյալ Նահանգների առաջատար 5 բանկեր Bank of America, Citigroup, JP Morgan Chase, Goldman Sachs և Morgan Stanley-ն 2012-ին
աշխատանքից հեռացրել են ավելի քան 31,000 աշխատակցի։ Associated Press-ի փոխանցումը դա այդ ֆինանսական հաստատությունների աշխատակիցների ընդհանուր թվի մոտ 3.5%-ն է։ 3.5%-ն է։ Ֆինանսական ճգնաժամի թեժ պահերին ազատումները սպասելի են, սակայն 4 տարի անց, երբ շատ բանկեր հաշվետվություն են ներկայացնում բարձր և նույնիսկ ռեկորդային եկամուտների մասին, սա անհանգստություն է առաջացնում։ Մասնագետների կարծիքով կրճատումները պայմանավորված են այն հանգամանքով, որ ֆինանսական կարգավորիչների նոր կանոնները վերացրել են բանկային բիզնեսի մի շարք եկամտաբեր ուղղություններ։ Բացի այդ, աշխատակիցները կորցնում են աշխատանքը նոր տեխնոլոգիաների կտրուկ աճի պատճառով։ Վերսկսվում է Boeing 787 Dreamliner ինքնաթիռների շահագործումը ԱՄՆ-ի և Ճապոնիայի իշխանությունները այդ որոշումը ընդունել են այն բանից հետո, երբ մասնագետները փոխեցին այս մոդելի ինքնաթիռներում օգտագործվող լիցքային սարքերի կառուցվածքը։ Միայն ԱՄՆ-ում ստուգում է անցել ավելի քան 1000 Dreamliner։ Ըստ փորձարկումների տվյալների, լրամշակումներից հետո 787-երը լիովին անվտանգ են դարձել։ Dreamliner-ների թռիչքները դադարեցվել էին 2013 թվականի հունվարին, նախ Ճապոնիայում, իսկ այնուհետև ԱՄՆ-ում, այն բազմաթիվ անհետաձգելի վայրէջքների պատճառով, որոնք կապված էին գերտաքացված կուտակիչների բռնկումների հետ։ Բախումներ Իսպանիայում, դիտենք մանրամասները։ Իսպանիայի մայրաքաղաք Մադրիդում այսօր գիշերը բախում է տեղի ունեցել ոստիկանության և խորհրդարանի հրաժարականը պահանջող ցուցարարների միջև։ Անկարգությունների հետևանքով տուժել է 29 մարդ, որոնցից 13 ոստիկաններ։ Ցերեկը սկսված բողոքի զանգվածային ակցիան իրիկնամուտին վերաճել է ոստիկանության հետ կատաղի ընդհարումների։ Հանրահավաքի մասնակիցները փորձել են արգելափակոցների միջով ճեղքել անցնել դեպի խորհրդարանի շենքը։ Կարգի պահապանների վրա նետել են շշեր, քարեր, այրել են աղբարկղներ։ Իրավապահները սկսել են հավաքվածներին հեռացնել խորհրդարանի մոտից, մինչ անկարգությունները սկսել է, ոստիկանությունը ձերբակալել է 4 անարխիստի, որոնք փորձել են բանկ հրդեհել, և 11 մարդու, որոնք արգելափակել էին Մադրիդի համասարան տանող ճանապարհը։ Ակցիայի մասնակիցների հիմնական պահանջը եղել է խորհրդարանի արձակումը, որը նրանց կարծիքով չի կարողանում երկիրը ընդգրկած տնտեսական ճգնաժամից դուրս գալու ուղիներ գտնել։ Իսկ այժմ ձեզ ներկայացնենք տպագիր մամուլի առավել ուշագրավ հրապարակումները։ The Washington Post-ը գրում է, թե մայրաքաղաք Washington-ում շուտով հնարավոր կլինի բժշկական նպատակներով օրինական կերպով ձեռք բերել մարիխուանա։ Օրինական հիմքերով մարիխուանա վաճառող առաջին դեղատունը կբացվի 2013-ի մայիսին։ Դեղատանը հնարավոր կլինի գտնել ոչ միայն մարիխուանա մաքուր տեսքով, այլ դրա պարունակությամբ թխված կաբլիտներ, կարկանդակներ, կոնֆետներ և ըմպելիքներ։ Բոլոր ապրանքները կարտադրվեն հենց այդ հաստատությունում, որտեղ կառաջարկվի մասնագետի ծառայություն։ Մարիխուանա ձեռք բերել կկարողանան միայն որոշակի հիվանդություններ ունեցող մարդիկ։ Մեկ մարդուն կթույլատրվի գնել ամսական 56 գրամ։ Բժշկական նպատակներով մարիխուանայի վաճառքը Վաշինգտոնում օրինականացվել է 2010 թվականին։ The USA Today-ի փոխանցումը աշխարհի ամենահազվագյուտ մետաղադրամներից մեկը 1913 թվականին թողարկված ամերիկյան 5 սենթանոց Liberty Head-ը Չիկագոյի աճուրդում վաճառվել է 3 միլիոն դոլարով։ Դա այն 5 մետաղադրամներից մեկն է, որը ԱՄՆ դրամահատման պալատում անօրինականորեն թողարկվել է 1913 թվականին, այն բանից հետո, երբ արգելված են նման մետաղադրամների արտադրությունը։ Ավելի քան 50 տարի առաջ մետաղադրամը հայտնաբերվել է ավտոմոբիլի ջարդոնների մեջ։ Նրա տերը վթարի էր ենթարկվել, երբ գնում էր մասնակցելու դրամագետների ժողովին։ Le Monde-ը հայտնում է, թե խաղողի օգտագործումը պաշտպանում է օրգանիզմը այն վնասվածքներից, որոնք կապված են մետաբոլիկ սինդրոմի զարգացման հետ։ Միշիգանի համալսարանի գիտնականները բացահայտել են, որ խաղողի այս ազդեցությունը կապված է դրա մեջ պարունակվող պոլիֆենոլի հետ։ Մետաբոլիկ սինդրոմը նյութափոխանակության խանգարում է, որը բնութագրվում է մարմնի միջին հատվածի ճարպակալմամբ, ինսուլինային կայունությամբ, խոլեստերինի բարձր մակարդակով և արյան բարձր ճնշմամբ։ Այս հիվանդությունը հեշտությամբ վերածվում է սրտի իշեմիկ հիվանդության, կաթվածի երկրորդ տիպի շաքարախտի։ Մետաբոլիկ սինդրոմով է տարապում մեծահասակ ամերիկացիների 35%-ը։ Խաղողի դիետան զգալիորեն կրճատում է օրգանիզմի բորբոքային ցուցանիշը։ Խաղողի օգտագործումը փոքրացնում է լյարդի երիկամների ծավալը և որովայնային ճարպի քանակը։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք երկուշաբթի մեր սովորական ժամին։